Սփյուռքում դարեր շարունակ եկեղեցին է եղել այն կառույցը, որը համախմբել է հայ համայնքին։ Այսօր էլ կարևոր այդ դերն ու նշանակությունը վերապահված է հայ եկեղեցուն։ Նորթ Հոլիվուդի հայ առաքելական եկեղեցին արդեն 7-րդ տարին է կազմակերպում է ավանդական դաշտահանդես տոնախմբությունը, որը համախմբում է շրջանում բնակվող հայերին, ներկայացնելով հայկական մշակույթն ու ավանդույթները։ Հայկական ավանդական կերակուրների երկոպարի ներքո ժամեր շարունակ հայ համայնքի հարյուրավոր ներկայացուցիչներ համախմբվում են նախաձեռնության հովանու ներքո։ Նրանց են միանում նաև հոգևոր և քաղաքական կառույցների ներկայացուցիչներ, կարևորություն տալով այս օրինակ ձեռնարկների անցկացմանը։ Գահավատան, որ այսպիսի հավաքներ ոչ միայն զվարճության, զվարթության գերուխումի առիթներ են, այլ նաև մեր ավանդությունները և մեր անցյալի հարստությունները թե վերհիշելու, թե յուրացնելու և թե յուրաքանչյուր մեր նոր սերունդի փոխանցելու առիթ է։ Հետևաբար ես գուզեմ իմ քննադատանս եւ օրնությունս տալ մեր ժողովրդի բոլոր զավակներին, որոնք քաչալերեն մեր եկեղեցիներու եւ համայնքային գարուցներու բոլոր ծերնարները։ Եկեղեցվո հիմնադրութենեն իվեր ավանդություն դարձազե աստվածազնա դոնեն մեկ շաբաթ առաջ այս պիկնիկը գազմագերբել միադեղ հավաքելու համար քաութի մեր հայ ժողովուրդը, ինչպես նաեւ շրջակայքի հայ ժողովուրդը գալ եւ միասին այս քերեցիկ օրը վայելելու, ուրախանալու, զվարճանալու եւ փառք տալու Աստուծո, որ մեզի բարգեւաց այս բոլոր ուրախությունները այս երկրի վրա մեր ժամանակավոր եւ անցողակի այս կյանքի մեջ։ Նորթ Հոլիվուդի շրջանում այսօր բնակվում են շուրջ 85,000 հայեր։ Կազմակերպիչները ուրախությամբ փաստում են, որ միջոցառումը սկսել են 300 այցելուով, իսկ այսօր մասնակիցների թիվը հասել է 900-ի։ Ընդառաջ շրջանի հայությունը մեկտեղել նպատակը այն է, որ բոլորը իրարու ծանոթությունը սկան, շրջանի համայնքի հայությունը իրենք բարդավորությունը սկան, որ այստեղ հայությունը գաբլի, որ պետք է համախմբվի, եւ այդ իրենց համախմբումը այսօր խրախճանքով գրնալալ, վաղին օրը այլ աշխատանքներով համայնքային գրնալալ, բայց հիմնական նպատակը այն է, որ այս հավաքներուն համաս համախմբումին, որ կազմակերպված է այսօր, շրջանը ըսկա, որ միասնական է որպես հայություն։ Շատ-շատ կարևոր է կովկովի գուկան իրար գծանոթանան, երդասարտությունը կհասկնան, ինչ է եկեղեցվո կարևորությունը, ինչ է հայության կարևորությունը, ասկային աշխատանքը, անոր համար է, որ աստրակիրը միշտ ըրաձենք և կովկովի կալով գսպասեն հաջորդ տորվա աստաշտահանտեսի թվագանը ունենալնու։ Այն նաև հրաշալի առիթ է խոսելու համայնքի խնդիրների և ապագայի ծրագրերի մասին։ Նման միջոցառումները նպաստում են համայնքի ամրապնդմանը և հզորացմանը։ Ես հիշում եմ, երբ իմ նախնիները 100 տարի առաջ եկել էին Միացյալ Նահանգներ, նրանք հենց այս օրինակ միջոցառումների շնորհիվ էին համախմբվում միասին։ Այսօր թեև մենք ավելի մեծ հայկական համայնք ունենք, քան տարիներ առաջ էր, բայց այս համախմբումը նույնքան կարևոր ու առաջնային է։ Այն նաև հրաշալի առիթ է, որպեսզի համայնքը ևս մեկ անգամ համախմբվի եկեղեցու շուրջ։ Նորթ Հոլիվուդի հայ համայնքը արագ զարգանում է, այստեղ բնակվող հայերի թիվը տարեց տարի մեծանում է։ Community in the diaspora. Աստվածածնատոնին ընդառաջ կազմակերպվող այս միջոցառումը շարունակ նոր արդյունքներ է գրանցում, որոնցից գլխավորն ու առաջնահերթը միասնականության կոչն ու հայերին հուզող գաղափարների շուրջ համախմբվելն է։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես, Լոս Անջելես։